նախապատերազմյան Սիրիայում ալևիները ու տարբեր տվյալներով մոտավորապես 10%-ն էին բնակչության, նույնիսկ ավելի քիչ գուցե, բայց ըստ էության քաղաքական եւ ռազմական իշխանությունը զգալի չափով իրանց մոտ էր կենտրոնացած։ Ինչպես էր ստացվել, որ իրանք կարողացել են, ընդ որում իրանք նաև հետաքրքիր է դա, որ իրանք ինչ-որ իմաստով երկրի հյուսիս արևմտյան մասում են հիմնականում կենտրոնացած, ծովափնյա մասում, այ հյուսիս արևմտյան, ինչպես է ստացվել, որ իրանք կարողացել են իրանց այսպես ասած քաղաքական, ռազմաքաղաքական գերիշխանությունը հաստատեն երկրի նկատմամբ, ինչպես է ստացվել, որ փաստորեն մոտ 70 տարի այդ ընտանիքը կառավարել է, չէ՞։ Ինչպես է ստացվել, որ այդքան երկար կարողացել են պահել։ Ու մի հատ ավելացնեմ այդ հարցին էլի, ու արդյոք այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, այս էթնիկ զտումները, հա, այս սարսափը, որը իրանց դեմ արվում է, արվում է, որովհետև իրանք ալավի են, թե արվում է, որովհետև Բաշար Ասադն էր ալավի եւ նրա նկատմամբ կա, այ էդ էլ շարունակեմ էլի, հա։ Շատ լավ, էլի երկու հարց են, ես